Արթուն, եթերում իակումն է, մայիսը ոչ միայն գարնան վերջին ամիսն է, այլև ուսումնական տարվա։ Այսօրվա մեր թողարկումը նվիրվում է բոլոր ուսանողներին, լուրերից հետո դիտեք։ Հիասթափվել եք ընտրություններից, ուրեմն գոնե բուհի ընտրության հարցում չսխալվեք, ընտրեք ձեր բուհն օնլայն։ Ինտերնետային համալսարաններում չկան բուֆետներ, ֆիզկուլտուրայի դասեր ու մաշված դասագրքեր, բայց կա գլխավորը՝ գիտելիքը, որը մատչելի է բոլորին։ Նկարում ենք երաժշտություն, սովորում ենք անգլերեն, պետք է պարզապես իմանալ ճիշտ կայքերի հասցեները։ Թվականի 4-րդ եռամսյակում ամբողջ աշխարհում ինտերնետի միջին արագությունը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ նվազել է 14%-ով, կազմելով 2.3 մեգաբիթ վայրկյան։ Ինչպես հաղորդում է Vesti.ru-ն, վկայակոչելով ակամային 2011-ի վերջին ինտերնետի արագությունը նվազել է 93 երկրներում և ավելացել մեն 41 երկրներում։ Դեռևս անհայտ է, թե ինչը կարող էր նման նվազման պատճառ դառնալ։ Ընդհանուր առմամբ, եթե հաշվի առնենք ողջ տարվա ցուցանիշները, ինտերնետի միջին արագությունը 2011-ին աճել է 19%-ով։ Այդ ցուցանիշով առաջատարը Հարավային Կորեան է, որտեղ ինտերնետի արագությունն աճել է 19%-ով։ ԱՄՆ-ում այդ աճը կազմել է 14%, հաղորդում է News.am-ը։ Հայտնի է դարձել Facebook սոցկայքի մեկ բաժնետոմսի գինը, հաղորդում է BBC News-ը։ 28-ից 35 ԱՄՆ դոլար, ահա այսքան կարժենը աշխարհի ամենամեծ սոցկայքի մեկ բաժնետոմսը։ Facebook-ն ամբողջությամբ գնահատվում է 95 միլիարդ դոլար, նախատեսվում է վաճառքի հանել ընկերության բաժնետոմսերի 10%-ը, որը շուրջ 12 միլիոն դոլարի եկամուտ կբերի Facebook-ին, տեղեկացնում է Երկիր AM-ը։ Բլոգների և սոցցանցերի միջազգային The Bobs, The Best of Blogs մրցույթում լավագույնն է ճանաչվել իրանցի բլոգեր և լրագրող Արաշ Սիգարչիի բլոգը, տեղեկացնում է Lenta.ru-ն։ Սիգարչին 2005 թվականին դատապարտվել էր 14 տարվա ազատազրկման, Իրանի իշխանություններին քննադատելու համար, սակայն 4 տարի անց ազատվել էր, քանի որ նրա մոտ քաղցկեղ էր հայտնաբերվել։ Իրանցի բլոգերն ապաստանել գտել ԱՄՆ-ում, որտեղ էլ բացել էր իր ցավի շուրջ կոչվող բլոգը։ The Bobs մրցույթն անցկացվում է գերմանական The Dutch Well 30 կողմից, սկսած 2004 թվականից, տեղեկանում ենք Երկիր AM-ից։ Օրերս միջազգային շուկա է հանվել Pop Video Սարքը, որը հնարավորություն է տալիս iPhone 4, 4S և iPod մոդելները վերածել պրոյեկտորների, տեղեկացնում է Vesti.ru կայքը։ Սարքն ապահովում է 940-540 խտության պրոյեկցիա և վաճառվում է ընդամենը $99. Այն լիցքավորվում է հոսանքով և կարող է մինչև 120 րոպե անդադար պրոյեկցիա ապահովել։ Նշվում է, որ Pop Video-ն միաժամանակ կարող է ցուցադրել YouTube-ի և այլ կայքերի տեսանյութեր։ Թուրքիայում հայտնի Red Hack հակերների խումբը կոտրել է այն ընկերությունների կայքերը, որոնց դպրոցների տարրական դասարաններին բաժանված անվճար 5 կաթից երեխաները թունավորվել են։ Թուրքական ռադիկալի փոխանցման Red Hack-ը կոտրել է կաթ բաժանած ընկերությունների կայքերը, թողնելով հետևյալ գրությունը. «Մենք ձեր կայքը չենք կոտրել, դա ձեր երևակայության արդյունքն է»։ Նշենք, որ Թուրքիայում մեկնարկել էր դպրոցների 1-ից 5-րդ դասարանների աշակերտներին անվճար կաթ բաժանելու ծրագիր, որի առաջին օրը տարբեր դպրոցների հարյուրավոր աշակերտներ թունավորումներով հայտնվել էին հիվանդանոցներում, հաղորդում է News.am-ը։ Երեք տարի առաջ ԱՄՆ-ում գրեթե այս օրերին բացվեց առաջին օնլայն համալսարանը։ Նրա հիմնադիրը ազգությամբ հրեա է, որը որոշեց, որ այն պետք է հասանելի լինի բոլորի համար։ Ժողովուրդների համալսարան University of People, այդպես է կոչվում առաջին իսկական օնլայն համալսարանը, որը տալիս է իրական կրթություն, և դրա դիմաց պահանջում է միայն սիմվոլիկ գումար քննություններին մասնակցելու համար։ Հայտի ներկայացումը, քննությունները և ուսուցման ողջ պրոցեսը տեղի է ունենում օնլայն, այսպես կոչված ինտերնետային լսարաններում։ Ուսանողները ստանում են հանձնարարությունները, ուսումնական նյութերը և սովորում դրանք որտեղ էլ որ լինեն, կարևորը, որ ունենան ինտերնետին միացված համակարգիչ։ Թեպետ ԱՄՆ-ում համապատասխան գործակալությունը դեռևս պաշտոնապես չի գրանցել այս բուհը, այն արդեն ուսանողներ ունի աշխարհի 130 երկրներից։ Նրանք այստեղ սովորում են առայժմ միայն համակարգչային գիտություններ և բիզնեսի կառավարում, բայց գլխավորը այդ ընթացքում չեն հեռանում իրենց երկրից, շարունակում են աշխատել ու զբաղվել մյուս գործերով ևս։ Սա յուրատեսակ հնարավորություն է ուսման վճարի պատճառով կրթությունից զրկված մարդկանց համար ստանալ իրական, անվճար ու մատչելի գիտելիք։ 3wuopeople.org Շարունակենք միասին թափառել համացանցով, բայց դա կանենք ոչ թե արկածներ որոնելու համար, այլ օնլայն կրթական կայքեր գտնելու։ Փնտրեք մեզ հետ, եթե ժամանակ չունեք իսկական համալսարաններ հաճախելու կամ չունեք այնքան գումար, որ սովորեք արտասահմանում։ Օնլայն կրթությունը օրեցօր ավելի մեծ տարածում է գտնում, օրեցօր շատ ավելի մեծ թվով մարդիկ են գրանցվում ամենատարբեր կայքերում ու ստանում իրենց դիպլոմը։
որը հաճախ հավասարազոր է իսկական, ավելի ճիշտ ոչ վիրտուալ համալսարաններում ստացածներին։ Կան կրթական կայքեր, որոնք հրաշալի ռեսուրսներ են ու հնարավորություն օնլայն բարձրագույն կրթություն ստանալու համար։ Սկսենք. openlearning.ru ռուսալեզու կայք բոլոր նրանց համար, ովքեր ուզում են ստանալ բիզնես կրթություն։ Մինչև այստեղ դիմելը, կայքում նշված պայմանները ձեզ կհուշեն, որ անկախ իր ինտերնետային բնույթից, ամենակարևոր ընդունելության քննությունը պետք է հանձնեք ինտերնետից դուրս։ Փոխարենը հետագայում կստանաք լիարժեք կրթություն բիզնես մենեջմենտի բնագավառում, առանց լքելու ձեր համակարգիչը։ Հաջորդ օնլայն համալսարանը գտնվում է 3w.intuit.ru կայքում։ Այն կհետաքրքրի մասնավորապես ծրագրավորողներին եւ ինֆորմացիոն տեխնոլոգիաներով հետաքրքրվող անձանց։ Իդեպ այստեղ կարող եք անցնել նաեւ արագացված դասընթացներ ու սովորել տարբեր ծրագրավորման լեզուներ կամ անցնել վերապատրաստում։ Կրթական շատ ծրագրեր, չնայած իրենց վիրտուալ բնույթին, տևում են մինչև 4.5 տարի։ Իդեպ այս կայքում գործում է նաեւ նույնատիպ դպրոց, որտեղ կրթությունն անվճար է։ Անցնենք առաջ megacampus.ru կայքն առաջարկում է օնլայն սովորել ռուսերենից մինչև աշխարհագրություն։ Այստեղ կարող եք ստանալ բակալավրի, մագիստրոսի եւ ավելի բարձր գիտական աստիճաններ։ Համալսարան, որը միշտ քեզ հետ է, այսպես այս բուհը գովազդում դասավանդման այս եղանակը։ Մեր ուսանողներն առավոտյան չեն նստում մետրո կամ ավտոբուս դասի հասնելու համար, նրանք պարզապես միացնում են համակարգիչը։ Դուք ինքներդ կարող եք որոնել ձեր նախընտրած մասնագիտությունն ու ուսման պայմանները բոլորիս հայտնի Google որոնողական համակարգում։ Ձեր առջև կբացվեն բազմաթիվ օնլայն համալսարանների էջեր, բայց նախքան գրանցվելն ու դիմելը, նախ ծանոթացեք դրանց պայմաններին ու դիպլոմի պիտանելիությանը։ Իսկ այժմ գործնական խորհուրդներ բրիտանական խորհուրդ կազմակերպության կողմից բոլոր նրանց, ովքեր ունեն ինտերնետ եւ ուզում են անգլերեն սովորել։ Սիրում եք անգլերեն, բացահայտել եք ձեր մեջ ընդունակություն սովորելու այդ լեզուն, բայց չունեք համապատասխան ֆինանսներ, փոխարենը ունեք ինտերնետ, ուրեմն անցնենք գործի։ Այս օգտակար թեմայի շուրջ զրուցեցինք բրիտանական խորհուրդ կազմակերպության ներկայացուցիչի հետ, ով մեծ սիրով կիսվեց մեզ հետ մի ինֆորմացիայով, որը կօգնի շատ-շատերին սովորել անգլերեն անվճար օնլայն եղանակով։ Առաջին կայքը, որի մասին խոսեց բրիտանական խորհրդի անգլերեն ծրագրերի պատասխանատու Լիլիթ Բեկարյանը, learnenglish.britishcouncil.org կայքն է։ Կայքում գրանցվելը անվճար է, կարող եք գրանցվել եւ ձեռք բերել հնարավորություն փորձելու ձեր անգլերեն լեզվի հմտությունները։ Ունենք ուրեմն քերականության համար նախատեսված բաժին, անգլերեն լեզվի բառապաշարի, IELTS քննությունը, որը բավականին հետաքրքրություն եւ հրճակ եւ այլում այսօր IELTS քննության համար նախապատրաստվելու նյութեր, ունկնդրման եւ ընթերցման հմտությունների նպաստող նյութեր։ Այժմ այս ամենի մասին ավելի մանրամասն, listen and watch, լսիր և դիտիր, շատ ավելի հեշտ է ընկալել լեզուն, երբ լսում ես այն և դիտում։ Այս բաժնում ձեզ առաջարկվում է այդ մեթոդը։ Grammar and Vocabulary ներկայացնում է քերականություն ու բառարար, որտեղ արժե մի քիչ ավելի երկար ժամանակ անցկացնել։ Կա խաղերի եւ ժամանցի բաժին, բնականաբար անգլերեն լեզվով, ինչպես նաեւ Business and Work բաժին, որտեղ կարող եք գտնել պիտանի նյութեր ձեր բիզնեսի համար։ Իսկ ահա IELTS բաժինը հատուկ այս թեստը հանձնողների համար է։ Լիլիթը խոսեց կայքի մի հետաքրքիր բաժնի մասին եւս։ Կայքի գրավիչ առանձնահատկություններից մեկն այն է, որ այստեղ օգտագործողները կարող են շփվել իրենց միմյանց հետ, այսինքն կարող են կարդալ որևէ պատմված կամ անել ինչ-որ վարժություն, այնուհետև անընդհատ փոխադարձ կապի մեջ լինել թե կայքը մշակողների, ադմինիստրատորների, թե այլ օգտագործողների հետ, այսինքն նաև նպաստում է հաղորդակցական հմտությունների զարգացմանը որոշարումով։ Այժմ խոսենք մեկ այլ կայքի մասին, որը նախատեսված է փոքրիկների համար։ Եթե դուք արդեն իսկ երջանիկ մայրիկ եք, ապա learnenglishkids.britishcouncil.org կայքը ձեր եւ ձեր փոքրիկի համար է։ Վառ գույներ, խաղեր ու ուսուցում, այդ ամենը բնականաբար մատչելի անգլերենով։ Նախատեսված է հիմնականում 5-ից 12 տարեկան երեխաների համար, եւ երեխաներին սովորեցնում է անգլերեն զվարճալի պատմությունների, մուլտիպլիկացիոն կինոնկարների նկարելու խաղերի օգնությամբ։ Իդեպ կայքը բաղկացած է երկու բաժնից։ Կայքում ունենք երկու բաժին, մեկը նախատեսված է այն փոքրիկների համար, որոնք արդեն կարիքը չեն ազգում իրենց ծնողների ուղղորդման կայքը օգտագործելու, իսկ մյուսը նախատեսված է ծնողների համար, այն օգնում է իրենց բազում խորհուրդներով աջակցություն է ցույց տալիս, թե ինչպես ավելի արդյունավետ օգտագործեն կայքը։ Հաջորդ կայքը նախատեսված է տարիքային ավելի բարձր խմբի դեռահասների համար։ Անգլենում հիմա տարբերակում են teenager եւ tweenager հասկացությունը, teenager-ը դա 12-ից 14 տարեկան
տարեկան դեռահասներն են, իսկ թինեյջերը, ինչպես գիտենք, արդեն 14-ից մինչև 19 տարեկան դեռահասները նախատեսված է հիմնականում այդ տարիքային խմբի համար։ Կայքի համար մեկ առանձնահատկությունն է։ Կայքի առանձնահատկությունից մեկն այն է, որ ինքը ստուգում է տարիքը, այսինքն եթե տեսնում է, որ դու չես համապատասխանում 12-ի, այսինքն դու 13 տարեկանից բարձր չես եւ չես համապատասխանում այդ տարիքային խմբին, դու չես կարող գրանցվել կայքում։ Իհարկե կարող ես տեսնել, թե ինչ նյութեր կան եւ այլն, բայց եթե թինեյջեր չես, դեռահաս չես, չես կարող գրանցվել։ Իդեպ դեռահասները կարող են այս կայքը բեռնել իրենց հեռախոս ու այդպես սովորել անգլերեն։ Անպայման չէ, այսինքն եթե համակարգչի մոտ եւ կատարեք այս կամային առաջադրանք, կարող եք ունենալ այն ձեր հեռախոսի մեջ եւ ժամանակ առ ժամանակ օգտագործել։ Այս կայքն ունի նաև օնլայն ամսագիր եւ ֆորումի մասնակցելու հնարավորություն։ Եվ վերջինը, բայց ոչ պակաս օգտակար եւ հետաքրքիր ռեսուրս է հանդիսանում դասավանդողների համար նախատեսված teachingenglish.org.uk կայքը։ Կարծում եմ բավականին հետաքրքիր եւ օգտակար է, հատկապես մեր անգլերեն լեզուն դասավանդողների համար։ Գիտեք, որ անգլերեն լեզվի ուսուցիչները այսօր ինչքան բազմազբաղ են, փորձում են համատեղել թե մասնավոր դաս պարապմունքները, թե դպրոցի կամ այլ ուսումնական հաստատությունում դասերը, եւ իրենց ինչքան օգտակար կլինեն այսպես կոչված պատրաստի դասապլանները, այսինքն այստեղ ուսուցիչը կարող է գտնել ցանկացած տեսակի նյութ, դիդակտիկ նյութ, ցանկացած տեսակի դասապլան, որին հետևելով ինքը կարող է մտնել լսարան եւ ուղղակի անցկացնել դասը։ Այնպես որ պետք չէ շատ հեռու գնալ ու ծախսել մեծ գումարներ անգլերեն սովորելու համար, օնլայն դասերն ու առաջադրանքները հենց ձեր կողքին են, ձեր տանը, ձեր անձնական համակարգչում։ Ինչպես արդեն համոզվեցիք, ինտերնետի միջոցով հնարավոր է ստանալ բարձրագույն կրթություն, ինչպես նաև սովորել ամենաարտարոց հմտությունները եւս։ Երբևէ մտածել եք, որ հնարավոր է երաժշտություն պատկերել, տեսնել հնչյունը հենց ձեր մոնիտորին, իսկ գիտեք, որ կան մարդիկ, որոնք արդեն ունեն պատրաստի գործեր այս ոլորտում, բայց ամեն ինչ հերթով։ Hyperscore կոչվող ծրագիրը իրականացվեց Լույս հիմնադրամի կողմից։ Հիմնադրամը ծրագրեր է իրականացնում կրթական ոլորտում, հնարավորություն ընձեռելով երիտասարդներին կտրվել առօրյայից ու սովորել նորը, կիսվելով ուրիշների հետ նաև իրենց ունեցած փորձով։ Փետրվարի 25-ին Արամ Խաչատրյան համերգասրահում տեղի ունեցավ Հարմոնիայի աշխարհ խորագրով համերգ աշխարհահռչակ գյուտարար կոմպոզիտոր Թոդ Մաքովերի հետ։ ԱՄՆ-ի եւ Հայաստանի երեխաները միասնաբար ստեղծեցին իրենց երաժշտությունը, իսկ դա արվեց համակարգչի միջոցով։ Մենք զրուցեցինք Լույս հիմնադրամի գործադիր տնօրեն Ժակլին Կարա Ասլանյանի հետ, ով ցանկացավ զրույցը բացել մի հետաքրքիր դուրով, որը մեկ անգամ եւս եկավ ապացուցելու, թե որքան մեծ է ինտերնետի դերը կրթության ոլորտում։ Այս շաբաթ ամենամեծ լուրը, որը տարածվել է ամբողջ ԱՄՆ-ով, Եվրոպայով եւ Հայաստանում, այն է, որ համասարաների հզոր երկու համասարաններ, Հավան համասարանը ու MIT, որ իրենց դասերը բոլորը մատուցեն ինտերնետով։ Այնպես որ զարմանալու ոչինչ չկա, որ մեր օրերում շնորհիվ նորագույն տեխնոլոգիաների հնարավոր է տեսնել հնչյունը՝ պատկերելով երաժշտություն։ Hyperscore մի ծրագիր, որը թույլ է տալիս երիտասարդներին ինտերնետով իրար հետ աշխատել, տեխնոլոգիան, որը թույլ է տալիս, որ երեխաները իրենց երաժշտությունը ստեղծագործեն եւ composition անեն ու ամիջապես իրանց ստեղծած գործը լսեն ու իրար հետ քննարկեն, իրար հետ մտածեն, ապա ո՞ն է տարբերությունը ջազի կամ դրական երաժշտություն կամ ինչ որ կոչվում է pop music։ Շատ հետաքրքիր խոսակցություններ են ստեղծվում մեր երիտասարդների միջև։ Տիկին Ժակլինն ասում է, որ ծրագրի մասնակիցները կարճ ժամանակահատվածում մտերմացան ու անցան գործի։ Երևի առաջի ժամերը երիտասարդները բացահայտում էին այս նոր գործիքը, նոր միջավայրը, նոր առիթ, որ մեկ երկրից մյուսը իրար հետ ենք աշխատում, բայց շատ շուտ այդ ամեն ինչը ոնց որ թե ջնջվեց, իրանք միայն կենտրոնանում էին իրենց աշխատանքի վրա։ Մենք որոշեցինք զրուցել նաև Hyperscore ծրագրի անմիջական մասնակիցներից մեկի, Աննայի հետ, ով արդեն ունի պատկերած սեփական երաժշտություն ու վառ տպավորություններ։ Այս ծրագիրը երաժշտական ծրագիր է, որի միջոցով մենք կարող ենք ստեղծագործել եւ նկարել մեր ստեղծագործության շուրջ։ Ես ինքս ավարտել եմ երաժշտական դպրոց, բայց երբեք չեմ մտածել, որ կարող եմ ինքս ունենալ իմ սեփական ստեղծագործությունը։ Շատ հետաքրքիր է
զբաղվել այդ ծրագրով։ Աննան իր ստեղծագործություններից առանձնացրեց խաղաղություն վերնագրով գործը։ Այդ նկարել է ես Երջանիկ դեմքեր, որը ներկայացնում էր ժողովրդին, ովքեր խաղաղան ոչ մի խնդիր եւ երաշխիքին ինքն էպես հանգիստ եւ շատ թեթեւ երաշխիքինը ստացվել, չգիտեմ ինչ։ Որ ծրագրից օգտվելը շատ հեշտ է, այն հարկավոր է ընդամենը ներբեռնել ձեր համակարգիչ, իսկ ծրագիրը կարող եք ստանալ Լույս հիմնադրամից, կապ հաստատելով համապատասխան մարդկանց հետ, այցելելով luis.am կայքեր։ Սան 1-րդ դարի համալսարանը պարտավոր է ուսանողին ընդունել հարմարավետ մաքուր սարքավորված լսարաններում, իսկ ինտերնետային այցելուին նույնքան հարմարավետ ինտերնետային կայքերում, այդպես է արդյոք հայկական բուհերի պարագայում։ Ֆիլմերում ու հոլովակներում երբեմն տեսնում ենք եվրոպական բուհեր, որտեղ սովորեն իսկական երազանք է։ Ամեն ինչ արված է ուսանողին իր ուսումնական ընթացքին իրազեկ դարձնելու համար։ Ֆրանսիական համալսարանը ևս ընտրել է այս սկզբունքը։ Այս ամենը արտացոլվել է նաև կայքի վրա։ Կայքի ընձեռած հնարավորություններ հետևյալն են։ Որպես համալսարան մեր կայքը ունի շատ մի քանի կարևոր բաղադրիչներ, մասնավորապես մենք պարտավոր ենք ներկայացնել ուրեմն ընդունության պայմանները, 4 տարվա մեջ ընթացքում ինչ ենք առաջարկում ուսանողներին, այսինքն ծրագրերը, ընդունության կարգը, ինչպես նաև դասախոսների մասին տվյալ։ Սա կայքի պաշտոնական երեսն է։ Կայքն ունի նաև մի հնարավորություն, որն առանձնացնում է մնացած կրթական ու բուհական կայքերից։ Ինֆորմացիան հասանելի է երկու մակարդակով՝ արտաքին և ներքին։ Ներքինը նախատեսված է ներքին սպառման աշխատողների և ուսանողների համար, այսինքն ինտրանետը, և ինտերնետը ավելի հասանելի լայն հասարակության համար։ Կայքը շուտով կվերագործարկվի արդեն նոր հնարավորություններով, կդառնա ավելի ժամանակակից ու ինտերակտիվ։ Բնականաբար նմանատիպ համակարգ ունենալը խաղ ու պարզ չէ, պետք է լուծել մի շարք խնդիրներ։ Այսօրվա պայմաններում ցանկացած լուրջ հաստատություն պետք է այս համակարգ ունենա։ Բնականաբար սա ցանկացյուք է կենտրոնացված սպասարկում, ծրագրային ապահովում, անվտանգություն եւ այլն, բայց ուղղակի անխուսափելի է սա։ Իդեպ նոր կայքի պլանների մասին։ Սեպտեմբերից կլինի արդեն ըստ մասնագիտությունների կայքը, ենթադրենք մարքեթինգի գծով բակալավրը։ Այնտեղ կլինի բակալավրատի նպատակը, աշխատանքային հեռանկարները, այնուհետև ծրագիրը, մանրամասը։ Ծրագիրի հետևում ավելի առարկայական ծրագիրը բացված տեսքով, ինչ գիտելիքներ, ունակություններ, հմտություններ եք զարգացնելու տվյալ առարկան դասավանդելուց, այնուհետև ով է դասավանդելու առարկան։ Կայքի բաժիններից մեկը կհետաքրքրի թերևս ոչ միայն ֆրանսիական համալսարանի ուսանողներին։ Էջի հենց կենտրոնում տեղադրված է հայտարարություններ բաժինը։ Ընդունելություն մշակութային հաղորդակցություն տուրիզմ և մենեջմենտ մագիստրատուրայում հայտարարությունը կա, ունենք աշխատանքի օտար լեզուների ամբիոնի վարիչի ուրեմն թափուր աշխատատեղի հայտարարություն, այնուհետև նախապատրաստական բաժնի ընդունության մասին, իսկ մի քիչ ավելի ներքև վերջին իրադարձությունների մասին համասարանի կյանքում։ Իդեպ, եթե հետաքրքրված եք արտասահմանում ուսումը շարունակելու մտքով, ապա ֆրանսիական համալսարանի կայքում հենց հայտարարություններ բաժնում շատ հաճախ տեղադրվում են կրթաթոշակների դիմելու հայտեր։ Միգուցե հենց այս կայքի միջոցով կատարվի արտասահմանյան բուհում սովորելու ձեր եվրոպական երազանքը։ Հայկական համացանցում նույնպես կան օնլայն համալսարաններ, եկեք ծանոթանանք այդ կրթական ռեսուրսների top 10-ին։ Գիտելիքն այսօր այնքան էլ պահանջարկ չունի պնդման նիհակառակ հայկական ինտերնետ տիրույթում կրթական կայքերը բազմաթիվ են, հաճախելիությունն էլ հիմնականում բարձր։ Միայն հայկական կայքերի Circle AM ռեյտինգային կայքի կրթություն և գիտություն բաժնում մոտ 200 անուն կա։ Այս ցանկում կարելի է գտնել պարզապես օգտակար, իսկ երբեմն էլ հաճելի անակնկալ մատուցող մի շարք կայքեր։ Օրինակ Իջևան քաղաքի ավակ դպրոցն ունի սեփական կայք, որը շատ ակտիվ տեղադրում է դպրոցի հետ կապված նորություններ։ Կան դպրոցներ, որոնք կայք չունեն։ Փոխարենը դպրոցի դասարաններից մեկը հատուկ բլոգ ունի։ Օրինակ 186 դպրոցի 4-ի A դասարանի անչափ հետաքրքիր բլոգը։ Circle AM-ի տվյալներով կրթություն և գիտություն բաժնում ամենաշատ հաճախումներ ունենում է Մխիթար Սեբաստացի կրթահամալիրը։ Այս կայքի մասին էլի ենք խոսել։ Եթե ձեզ հետաքրքրում են կրթահամալիրի ուսումնական մեթոդները, աշակերտների պատրաստած հոլովակներն ու նյութերը, ինչպես նաև կրթական մշակութային գիտական ոլորտի տեղեկությունները, ուրեմն այցելեք MSKHAM, ATCAM։ Հատկապես բուհական ընդունելության քննություններից առաջ այս կայքը շատ հաճախումներ է ունենում։ Գնահատման և թեստավորման կենտրոնի կայքը 2006-ից սկսած տրամադրում է տեղեկատվություն կապված ավարտական և միասնական քննությունների կարգի, թեստերի նախորդ օրինակների հետ, ինչպես նաև դիմորդ 2012 ուղեցույցը։ Կայքում նորություններ են տեղադրվում ընդունելության հետ կապված օրենքների փոփոխությունների մասին։
Երրորդը կրթական կայքերի շարքում հայկական կրթական պորտալն է։ Կայքի բովանդակությունն առավել կհետաքրքրի աշակերտներին ու դիմորդներին՝ լրատվությունից մինչև կրթական նյութեր, ֆորումներ, վիրտուալ հանդիպումներ։ Եթե փնտրում եք ռեֆերատներ ամենատարբեր թեմաներով, այցելեք hm.do.am։ Մոտ 2000 ռեֆերատներ, կուրսային աշխատանքներ ու գրքեր։ Այստեղ մի քիչ դժվար է փնտրել ու գտնել քո ուզածը, քանի որ ռեֆերատներն ըստ բաժինների չեն։ Այս կայքը 4-րդն է։ Հաջորդիվ էլի ռեֆերատների կայք է։ Ուսում AM, բայց այստեղ հնարավոր է ստիպված լինեք վճարել ձեր նախընտրած ռեֆերատի կուրսայինի կամ դիպլոմային աշխատանքի համար։ Ոչ բոլորն են անվճար։ Այստեղ ռեֆերատներն ըստ բաժինների են ու բավականին շատ։ 6-րդում ուսանողական պորտալ իր անվճար գրադարանով, տարատեսակ վճարովի ու անվճար ռեֆերատներով, գրական անկյունով։ Կայքի լավագույն բաժիններից է անգլերեն, հայերեն, անգլերեն բառարանը։ 7-րդում կրկին Մխիթար Սեբաստացի կրթահամալիրն է։ Այս անգամ կրթահամալիրի Տիգրան Հայրապետյանի անվան գրադարանի կայքը։ Այստեղ տեղադրվում են էլեկտրոնային բազմաթիվ գրքեր։ Գործում է սովորական գրքերի օնլայն բազան, կան դրանց հեղինակների ու բովանդակության մասին տեղեկատվություն։ Ուսումնական փաթեթներ բաժնում կարող եք գտնել աուդիո գրքեր, ուսումնական ձեռնարկներ, որոնք կարող եք բեռնել։ Կարող եք նաև պատվիրել ձեր գիրքն օնլայն։ Circle AM-ի կրթական սանդղակից պարզ է դառնում, որ շատ ուսանողներ ու դպրոցականներ չեն սիրում ինքնուրույն ռեֆերատներ գրել։ armref.com-ը տասնյակում ռեֆերատների արդեն 4-րդ կայքն է։ Բնականաբար կրկին հարուստ ցանկ, կրկին վճարովի ռեֆերատներ։ Այստեղ կգտնեք նաև երգեր ու խաղեր բեռնելու էջեր։ 9-րդ տեղում կրթական տեխնոլոգիաների կենտրոնն է։ Չնայած բավականին պաշտոնական ձևաչափով կայքը պաշտոնական տեղեկատվությամբ հագեցած, այստեղ կարող եք գտնել հայկական IT ոլորտի նորություններ, ինչպես նաև կարող եք ինքներդ ներգրավել կրթական տեխնոլոգիաների կենտրոնի կազմակերպած մրցույթներին, որոնց մասին կարող եք տեղեկանալ կտակ.am կայքին։ Իսկ ահա Հայաստանի խոշորագույն բուհի Երևանի պետական համալսարանի պաշտոնական կայքն այս աղյուսակում 10-րդն է։ Չնայած իր տեխնիկական հագեցվածությամբ լավագույններից մեկն է, կայքն ունի բազմաթիվ ենթաբաժիններ։ Ամեն ֆակուլտետ ունի իր ենթակայքը, որտեղ մանրամասն ներկայացված է ֆակուլտետի ծրագիրը, դասախոսական կազմն ու առաքելությունը։ Կայքն ամենօր թարմացվում է, քանի որ տեղադրվում են պրոֆեսորա դասախոսական կազմի նոր հոդվածը, ինչպես նաև բուհական իրադարձությունները։ Կայքը համալրվել է լավագույն տարածաշրջանային բուհերի կայքի մրցույթում։ Վերջում հիշեցնենք, որ այս սանդղակը ներկայացնում ենք ըստ Circle AM-ի ռեյտինգի, վերջին մեկ ամսվա տվյալներով։ Դրանք ամենուր կարող են փոխվել՝ ի տարբերություն այն գիտելիքի ու տեղեկատվության, որը կգտնեք կրթական կայքերում։ Այսօրվա իպատիվ խորագրի հյուրը Internews Հայաստան կազմակերպության պրոդյուսեր Հարություն Մանսուրյանն է։ Ներկայացնում ենք նրա կողմից առավել հաճախ այցելվող կայքերի վարկանիշային աղյուսակը։ Հայտնվելով համացանցում, Հարությունն առաջինը բացում է Google-ը, ապա Gmail-ը։ Նամակները ստուգելուց հետո Հարությունը մտնում է Facebook։ Այս սոցցանց հսկան Հարությունի մոտ երկրորդ հորիզոնականում է։ Երրորդում eBay.com-ն է։ Ցանկացած ապրանքատեսակ մատչելի գներով ձեռք բերեք օնլայն, այդպես է թերևս անում Հարությունը։ Չորրորդ հորիզոնական այսօրվա իպատիվի հերոսը նվիրել է imedia.am կայքին։ 5-րդում հայտնվել է առաջին AM լրատվական կայքը։ 6-րդում ռուսալեզու newsru.com-ն է։ 7-րդ հորիզոնականը Հարությունը որոշել է տալ լրագիր.am կայքին։ Իսկ այժմ տեսնենք, թե որ թեմաները չեն վրիպել պրոդյուսերի աչքից ու որոնք են ըստ նրա առավել ուշագրավ։ ՀՀԿ համերգի ժամանակ Հանրապետության հրապարակում փուչիկների պայթելն ու մի շարք մարդկանց վիրավորվելը Հարությունի կարծիքով արժանի է ուշադրության և առաջին հորիզոնականին։ Ապա Մաշտոցի պուրակի կրպակների վերջնականապես ապա մոնտաժման լուրը։ Հարությունն անդրադարձել է նաև սպորտին՝ Չելսին գավաթակիր, Ռեալը չեմպիոն։ 4-րդ հորիզոնականում դիրքավորվել են Աշոտյանն ու Զոլյանը ու նրանց միջև ցակած հակասությունը։ Եվ հնգյակը եզրափակում են խորհրդարանական ընտրություններն ու դրանց շուրջ ծավալված իրադարձությունները։ Այսօր այսքանը, կհանդիպենք եկող շաբաթ, իսկ մինչև այդ սովորենք, սովորենք, սովորենք օնլայն։